այն բացենք Աստվածաշունչը նոր կտակարան Ավետարան ըստ Ղուկասի 5-րդ գլուխ 4-համարից կսկսենք ընթերցել Ավետարանը ըստ Ղուկասի 5-րդ գլուխ 4-րդ համարից Եվ երբ դադարեց խոսելուց այս ասաց Սիմոնին Քշիր դար դեպի խորերը եւ ձեր ուրկանները գցեք ворսալու համար Սիմոնը պատասխանեց եւ նրան ասաց Վարդապետ ամբողջ գիշեր չարչարվեցինք եւ ոչինչ չբրնեցինք։ Բայց քո խոսքի համար ուրկանները կգցենք։ Երբ այդ արեցին մեծ քանակությամբ ձկներ բրնեցին, այն աստիճան, որ նրանց ուրկանները պատրվում էին։ Նրանք նշան էին անում միուս նավակի մեջ եղող իրենց ворսակիցներին, որ կան իրենց օկնեն։ Եվ նրանք եկան եւ երկու նավակներն էլ լցրեցին սուզվելու աստիճան։ Երբ Սիմոն Պետրոսը այստեսավ Հիսուսի ցնկերին ընկավ եւ ասաց. Ինձանից հերու գնա Տեր, որովհետեւ ես մեղավոր մարդ եմ։ Քանի որ վախը պատել էր նրանց եւ բոլորին, որ նրա հետ էին, իրենց բռնած ձկների խանակի պատճառով Նույնպես Զեբեդոսի որդիներին Հակոբոսին եւ Հովանեսին, որոնք Սիմոնի វորսակիցներն էին եւ Հիսուս Սիմոնին ասաց. Հիսուսը Սիմոնին ասաց. Մի վախեցիր, այսուհետեւ դու մարդկանց պիտի វորսաս կյանքի համար եւ նավակը ծամականելով թողեցին ամեն ինչ ու նրան հետեվեցին։ Պետրոսի ընտրության Կանչի Հիսուսին միանալու պատմությունն է դրվակն է Տեր Հիսուսը Պետրոսին նավակը օկտագործեց որպես բեմ ինչպես մենք բեմի վրա ենք կանգնած մի քիչ ջերի մեջ գնաց որpիսի ծովը զերկը հավաքված ժողովուրդը Հիսուսին տեսնեին եւ նրանց աստծո թակավորության մասին պատմեց որից հետո Պետրոսին ասում է քշիր խորը նավակը անշուշտ արդեն լույս էր առավոտ էր կամ քեսօր էր գնանք որpիսի ձուկ ворսանք Եվ աշուշտ եսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսս գիշեր ոչինչ չենք ворսացել գոնե ուտելու ձուկ չենք ворսացել ամոթով հետ ենք վերադարձել չգիտեմ զեզանից քանիտեն ворսորդությամբ զբաղվել կամ ворսորդ ընկերներ ունեցել ընդհանրապես ворսորդները մի քիչ գլուխ գովանել ինում չգիտեմ գիտեք հեսա գնանք էսքան կբռնենք ənքան երևակայեք ի՞նչ խոստումներով ի՞նչ պատմություններով գնացել էին եւ գլխիկոր դատարկ հետ ենք վերադարձել վարթապետ իզուրը Իմաստ չունի։ Մենք փորձել ենք եւ գիտենք, բայց ո՞ր خاطرի համար, ո՞ր խոսքըդ պահելու համար։ Որբիսի չմտածես թե մենք հոգնած ենք, ուզում, այո, հոգնած ենք, տանջվել ենք ամբողջ դիշեր, բայց ենք, ո՞ր خاطرը չենք օծը։ Քեզ համար ոչինչ։ Մի հատ էլ հետ կգնանք, կփորձենք, բայց գիտենք, որ ոչինչ դուրս չի գա։ Սիրելներ, շատ-շատ երիսքյանքի մեջ հաճախ այս զգացողությունը ունենք աշխատեցինք, չարչարվեցինք, փորձեցինք, բայց ոչինչ չհասանք։ Մի բան չմնաց ձեռքներս, ամոթով մնացինք։ Մեծ-մեծ խոսեցինք, բայց արդյունքը շատ չնչին եւ ոչինչ եղավ։ Բայց գիտեք, Աստված, քո անհաջող 기շորվան կարող է հաջորդել ամենապայծառ առավոտը։ Այդ առավոտը, այդ, այդ օրը, այդ, այդ ցերեկը այդ անհաջող գիշերից հետո Սիմոնի կյանքի մեջ ամենահաջող, ամենալուսավոր Հիսուսին հանդիպելով փրկություն ունեցավ։ Մեղավոր մարդ եմ Տեր, ընտրվեց Հիսուսի կողմից։ Ոչ մեն ձուկ ворսալու, արդեն ձուկը ворսածին անչափ եւ զարմացան, այլ մարդկանց ворսորդ եւ առաքյալ կոչեց Պետրոսին։ Սիրելներ Երբ մարդուն տվում է թե հաջողությունը երես է թեկել իրենից եւ այլեւս ոչ մի հույս չկա, այդ ժամանակ պիտի հիշենք մենք հավատացյալներս, որ Աստված Գիշեր ցերեկ 24 ժամ գործում է որովհետեւ ինձ եւ քեզ հավիտենական, իրական հաջողության հասցնի եւ կհասցնի։ Մենք երբեք պիտի մի չասենք, մինչեւ հիմա արեցինք, ոչինչ չեղավ, սրանից հետո էլ դժվար, որ մի բան ստացվի։ Մի вахացեք նորից սկսել, եթե ցախողվել եք, այս անգամ դուք զրոյից չեք սկսում, դուք սկսում եք փորձից։ Ցախողվել եք, բայց արդեն փորձ ունեք։ Աստված մեզ ասում է, որ փորձիր մեկ անգամել մանավանդ վարդապետ քո խոսքից համար միadel կփորձեմ։ Մինչև հիմա իմ քelkով, իմ ձևերով, իմ ուժերով փորձեցի, հիմա Հիսուսի խոսքին հնազանդվելով բеди փորձեմ որտեւ մենք ոչ թե պլանավորում ենք անհաջողությունը, այլ անհաջող ենք պլանավորում մեր կյանքը՝ տարբերությունը մեծ է։ Եթե մենք հաջող պլանավորենք, Քրիստոսովը սկսենք եւ Քրիստոսով շարունակենք, Աստված բազմաթիվ խոստումներ ունի, ոչ մեն նյութական հաջողության մասին, այլ հավիտենական անս հաջողությունը մեզ կժպտա։ Երկրորդը բոլորը ձգտում են հաջողության, այդպես է թե չէ։ Անհագ ցանկություն ունենք կարճ ժամանակում մեծ հաջողության հասնելու։ Նպատակներ, երազանքներ իրականացնելու, բայց արագ շուտ լինի։ Եվ սկսում են գործել, բայց համբերությունը բացակայում է եւ հաջար հաջախ մենք զախողվում ենք։ Երբ որ զախողվում ենք, հիմնական պատճառը պետք է հասկանանք ինչու զախողվեցինք հաջողության հասնելու կերպը ոչ թե յևս մեկ անգամ նույնը փորձելն է, այլ Աստծո կամքը փնտրել կամ եւ կատարելն։ Ամենասենք սրան։ Եթե սխալես արել նորից փորձեսն նոր ու 100 անգամ փորձես, ինչ օգուտ պիտի տա։ Բայց եթե Աստծո կամքի համաձայն գործես, այդ ժամանակ Աստված քեզ կaraչնորթի։ Մարդկանց ասում է, թե իրենք հաջողվել են այս, այս աշխարհի մեջ մանավանդ, ինչպես Դավիթն է ասում, երբ որ նայեցի հաջողված մարդկանց, հարուստ մարդկանց, քիչ մնաց նախանձեցի, եւ քիչ մնաց ես էլ մոլորվեի, որտեւ ես ինչ հաջողությունա, սխալ են անում, հաջողվում են, Աստուծ Հերրու են, բայց հաջողվում են։ Ինչգիտեմ, այս օրերին շատ քաղաքականությամենք չենք զբաղվում, բայց քանի միլիարդատերներ կորցրեցին իրենց դղյակները, իրենց նավերը, իրենց միլիարդները այս սանկցիաների պատճառով հավաքեցին, հավաքեցին, միգիշեր քնեցին ելան տեսան որ վերջացավ ամերիկան, եվրոպան կամ տարբեր երկրներ նրանք սրանց, սրանք նրանց, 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 նրանց բռնագրավեցին այսքան միլիարդ դոլարանոց ապրանք, այսքան միլիարդ դոլարանոց ապրանք։ Ժողովող 5-ի 13-ից եմ կարթում, տեսա որ մի ված ցավ կա արեգակի տակ, ի՞նչ ցավ է սա։ Այսինքն այն հարստությունը, որ պահվում է իր տիրոջ ձախորթության համար հարստությունը պահվում է իր տիրոջ այդ հարստությունը ունեցողի ոչ թե հաջողության, այլ ձախորթության համար։ Եվ այն հարստությունը մի չար պատուհասով կկորչի եւ նա ворթի է ծնել, բայց ձերքին մի բան չկա։ Որթի է ծնել, որ այդ հարստությունը տա, բայց ձախորթությունը եկավ, քշեց եւ տարավ ամբողջ դիշեր վարթապետ զախողվեցինք չհաջողվեցինք ոչինչ չբրնեցինք զարմանալի է մենք գալիլեացի ենք այս ծովը ամեն օրվա մեր տեղն է պետրոսի եւ իր ընկերների ցանկը որ քարտացիկ ձուկ բրնել ոչ թե հոբի էր սիրողական մի բան էր իրենց ապրուստներ դրանով էին ապրում լավ գիտեն որտեղ ինչ կա բայց այդ օրը թարսի պես կամ բարեբախտաբար ոչինչ չբրնեցին չբրնեցին որովհետեւ բրնվեն աստծո կողմից կորցրեցին որովհետեւ գտնվեն հիսուսի կողմից ձուկ չվորսացին որովհետեւ մարդ որսալու համար աստված իրենց նշանակի զարմանալի գործեր անում աստված քո կյանքի ամենաանհաճոխ ճահին ամենամութ եւ տխուր ճահին երբեք հույսը չկտրես որտեւ աստված ամեն բան կարող է մի վարկյանում փոխել ամենասանք սրան ասում են մութը, 기շերվա մութը ամենաթան ձrne լինում լուսադեմից առաջ։ Շատ մտնում, թանձրանում է, որտեվ քիչ հետո լույսը պիտի ծակի։ Այնպես որ քո դժվարությունները, իմ դժվարությունները, սրանք ոչինչ են հավիտենական, ամենակարող Աստուածի, եթե Աստված միայն ասի թող լույս լինի, լույսը կճառակի։ Տերը Հովսեփի հետ էր Եվ նա հաջողակ մարտեր ծննդոց 39:2 Հովսեփին ինչ էր պատահեց Սատանան ինչ թակարդներ լարեց Հովսեփի արchev ինչ մեղադրանքներ դրեց բայց միև նույնը նա ի վերջո հաջողվեց որովհետև ጢրոջից է մարդու ցայլերի հաջողությունը առակած 20 24 Եթե այս ուխտի խոսքերը պահեք եւ կատարեք կհաջողվեք ձեր ամեն ամ գործի մեջ օրինաց 29:9։ 29. Իր հանսանքը ծածկողը հաջողություն չի գտնի, բայց այն խոստովանողն ու մի կողմ թողողը ողորմություն կգտնի առակած 28:13։ Հակոբը հաջողակ էր։ Իսահակի որդի Հակոբը, որ իր Եսավ եղբոր Երեսից փախավ, Լաբանի տունը եղած ժամանակ ոչինչ չունել, ահկած հասավ, ցնծոտիներով հասավ։ Կարդ ժամանակում թե ինքը հարստացավ, թե լաբանի տունը ορտնվեց։ Եթե կարթանք պատմությունը դարձյալ ցանդոց գրքի մեջ, լաբանը ի՞նչ դժվարություններ էր դնում, որպիսի հանկարծ Հակոբը չհարստանա, ինքնաբավ, անկախ չլինի եւ չհեռանա իրենից։ Եվ դանում դա է, որպիսի Հակոբը մնա իր տան մեջ, հետո ինքն է խոստովանում, ասում է, որպիսի քո պատճառով իմ տունս աստված ορտնի, խելացի մարդեր։ Բայց հակառակ իր բոլոր քայլերին լաբանի Աստված Հակոբին խարստացրեց։ Բազմաթիվ ոչխարներ, խոտեր, հարստություն, զավակներ, ի՞նչ ասես, որ Աստված չտվեց։ Բայց Աստված տվեց ոչ միայն նրա համար, որ հավատում էր Աստծուն, Հակոբը, որ ճիշտ է, առաջին կետը սա է։ Բայց եթե աշադիր քարթակ նաև Հակոբը շատ խոնարհ եւ պեցախնթիր հնազանդվում լաբանին, լաբան էր Լաբանին։ Լաբանը իրեն խաբում էր Ինչպես արդեն Կին առնելուց խապեց եւ լիայն տվեց Ռակելի փոխարեն, բայց ինքը միևնույն է հավատարիմ ծառայում էր։ Եւ Աստուն հավատալով եւ հավատարիմ ծառայելով հաջողությունը փայլեց Հակոբի արչեվ։ Ոճմայն ορտնուեց իր ապրած ժամանակ այլ իր սերունդը իրենից եկած ազգը միջև այսօր նայեք, որից Քրիստոս եկավ Աստոօրտության տակ եղան։ Հաջողություն այո գլինի ոչինչ չբռնեցիր դարդեր վերջը չի անհաջող էր մինչև հիմա տiroչը վստահիր հանձնիր նրանքո բոլոր գործերը եւ դարցial սկսիր բայց այս անգամ տiroչ օկնությամբ հաջողությունը դա հաղթանակն է անհաջողությունը պարտությունն է կամ ցախողումը վրիպումը եթե չես հաղթել դեռ հաջողված չես հաղթել մեղքին, հաղթել սատանային, հաղթել աշխարհին եւ հաղթել այն բոլոր շղտական եւ մութ բաներին, որոնք քեզ կարող են հերացնել Աստուծո։ Իսկ բաներ, որ պատահում են մեզ, մեզ պետք է անհանգստացնել, որտեւ Աստված այդ բոլորը բարիի ղործակից է դարձնում ի վերջո։ Ամեն ասենք սրան։ Սաղմոս 23-ը պիտի կարդամ, գեղեցիկ սաղմոս, սիրելի սաղմոս բաց ուզեցի, որ մի հատ մեր աչքի առաջ ունենանք հայերեն, նաև անգլերեն եւ տեսնենք թե ինչ է ասում Դավիթը։ Տերն է իմ հովիվը, ես կարոտություն չեմ ունենա։ Կարող ենք միասին կարդալ։ Նա կան աճ տեղերում հանգստացնում է ինձ եւ հանդար ջրերի մոտ տանում է ինձ։ Իմ անձին հանգիստ է տալիս։ Ինձ առաշնորթում է արթարության շավիղներում իր անվան համար։ Թեև դե ածնեմ մահվան շուքի զորից չարից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, քո ծուպն ու քո գավազանը կամ խիթարեն ինձ։ Դու իմ արջև սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, իմ գլուխը յուղով ես օծում, իմ բաժակը լիքն է, լեփլեցուն է, բերն է բերան խիստ լեցուն է։ Բարիք եւ ողորմություն կան իմ հետևից։ Իմ կյանքի բոլոր օրերում եւ ծiroջ տանը կտնակվեմ շատ երկար ժամանակ։ Ինչ սքանչելի սաղմոս, ինչ գեղեցիկ սաղմոս, ինչ վստահության սաղմոս։ Աստված մեզ հաջողություն է տալիս։ Ամեն Ամ առումով։ Փակ դռները բացում է մեր արչեվ։ Նախօքեвор, բայց ավելի ֆիզիկական։ Այդ օրը Պետրոսը թե ֆիզիկական ձուկ բռնեց on chap zukbrnets nshan arets vor ir engenera gan myus navne letsnen urkanneri aykan ein letsvel vor patrvumen navere suzvelu vrayin hrashali vors egav fizikapes mets okut bats amenam mets okut da cher amenam mets okut hisus ner vor unein gitek inchkan eng sirun petrosin ir unesats zukneri aratutunits չկործրեց իր գլուխը մարդիկ կան որ նյութական հաջողությունից կործնում են իրենց փողից շուր են գալիս ուրիշ մարդ են դառնում եւ վերցնելով парկեվը նվերը շնորը մոռանում են պարկեվատույին շնոր տվողին այդ բոլորը մի կոմ դնելով սիմոնն ասես Տեր հերու գնա ինձանից պիտի ասեր Տեր կարա շափատը մեկ իմ հետ նավը մտնես իսկ ամիսը մեկ գոնե էս ворս ունենակ հերու գնա ինձանից Ես մեղավոր մարդ եմ։ Ահա թե ով է Հովնանի որդի Սիմոնը։ Մեր դիրքը ինչ է այսօր։ Վերցնում ենք օրտնությունը եւ փախնո՞մ։ Աստված տալիս է եւ մոռանում ենք տվողին։ Նարեկացին ասում է կյանք տվողին, քան թե կյանքին։ Ում ենք մենք կապված, ում ենք մենք փark տալիս այսօր։ Շատ կարևոր է։ Իդæk երրորդ հակavorացին 5-րդ գլխի մեջ կարթում ենք թե ինչ է լինում, երբ որ հավատացյալը հաջողվում է։ Եվ հիմա իմ Տեր Աստված ինձ հագստություն է տվել իմ շրջակայքից, ոչ հակառակորդ կա, ոչ ցախորդ, պատահար կա։ Եվ ահա ես ասում եմ, որ մի տուն շինեմ իմ Տեր Աստծո անվան համար, ինչպես որ Տերը խոսել է իմ հայր Դավթի հետ, ասելով՝ Քո այն worth-ին, որին ես կնստեսնեմ, քո տեղը, քո author-ի վրա, նա կշինի տունը իմ անվան համար։ Ինչ է սա։ Սողոմոն ասում է հիմա, որ արդեն ծախորտությունը գնաց, հաջողությունը եկավ, ես պետք է Աստծո համար տուն սարքեմ։ Չմոռացավ, լավ հատկություն է։ Ես պիտի օգտագործեմ Աստծո տվածը իր ཕարկի համար քոնը քեզ պիտի մատուցեմ։ ո՞ կո տվածը քեզ պիտի վերադարձնեմ։ Սիրելներ թվում է թե Աստված երես է թեքում հաճախ մեզանից։ Հաճախ բոլորս են ունենում այդ զգացողությունը՝ հիվանդության լուրը, ցախողությունը, նեղությունը, փոքրիկ արկղելքը, բայց հետո Սուրբ Հոգին մեզ ասում է որ հագիս եղիր, Աստված ամեն բան տեսնում է, նայում է, գիտի և աստված ցույլչիտა որ զախողվես։ Իսկ մարդիկ շարունակում են ակնթարթային հաջողություններ փնտրել։ Էս անեմ կհաջողվեմ, էս անեմ կհարստանամ, էս անեմ, կհարստան անեմ կունենամ։ Մի հատ շատ ծիծաղելի պատմություն կա պիտի պատմեմ ձեզ։ Պատրաստ եք։ Մեկը էնց հաջողություններ փնտրում փողոցներում մի տեղից շատ արագ եւ տեսա որ մի օֆիսի վրա գրված է որ Ամեն Ամ հիվանդություն բուժում ենք։ Եթե չբուժենք, մենք ձեզ 10000 դոլար հետ կտանք։ Բայց եթե բուժենք, դուք 1000 դոլար մեզ պիտի տաք։ Այս մարդը մտածեց, որ սա ի՞նչ հաջողություն ասպասի, է, սпасի, ես այդ 10000 դոլարը սրանցից պոկեմ։ Եվ եկավ ներս մտավ, շատ խելացի մարդ էր։ Ասաց այդ գրածը ճիշտ է՞մ կարդացել, որ եթե չբուժեք, ուրեմն դից 10000 պիտի տաք, այո, ասացին, եթե բուժենք 1000 պիտի տաս։ Շատ լավ։ Ինձ Բուշը ասեց՝ «Իմ հիվանդությունս համի զգացողություն չունեմ։ Մտածեցի՝ ի՞նչ պետք է անանեմ, համը զգում եմ թե՞ չէ»։ Բժիշկն ասեց՝ «Շատ լավ, լստի աթորին նստեց»։ Բուշ քրոշն ասեց՝ «Գնա համար 13 դեղը բեր»։ Համի զգացողություն չունի մարդը։ Համար 13 դեղ եկավ, ասեց՝ «Բերանը դացի, բացեց»։ Եվ այդ դեղը լցեց բերանը, ես մարդը զզվես թքեց, ասեց՝ «Աս մազուտա է, ի՞նչ է կարող լցնում եք բերանը»։ Համի զգացողությունը վերականգնված ասեց։ 1000 դոլարը դուր եւ հաջողություն։ Չհաջողվեց։ Գնացման եկավ։ Հիմա ավելի պատրաստված ասեց, «ես, ես ի՞նչ խաղ եղավ, չնկա։ ហេտ եկավ նորից։ ហេտ եկավ։ Ներս մտավ։ Նույննա ճի՞ է ասեց պայմանը ձեր մոտ գրած եւ այո։ Ասեց, «հիշողությունս կորցրել եմ»։ Չեմ հիշում ոչինչ, բժիշկ։ Ո՞նց պիտի կարանեմ իմանամ, որ ես հիշում եմ, թե չեմ հիշում։ Նստի փոշիշ բժիշտն ասեց նստեց։ Մուշ քրոշն ասեց գնա 13 համարի դեղը բեր։ Չէ, չէ, չի ասեց, դա մազուտ այնական բերեցի։ Հիշողությունը ի՞չա վերականգնվեց, 1000 դոլար։ Մարտելով ասեց, «Ես ի՞չ գալատի մեջ եկա»։ Գնաց մի քիչ մտածեց, 200 բարակ, 200 բարակ գտավ։ Հետ եկավ մի կերպ դուրը բռնելով, կույր ձևանալով, ներս մտավ քան թուրմ եմ ասած, ես ոչինչ չեմ տեսնում, տեսողությունը զ բուժեք։ Բժիշտն ասեց, պարոն, մենք հանձնվում ենք, մենք չենք կարող քո տեսողությունը բուժել։ 10000 դոլարը տվեք, շատ լավ ասեց, վերցրեք 10000-ը։ 10 Էսի վերցեց ասեց, այստեղ 500-ը, 10000 չի ասեց, վերջ տեսողությունը ինչ բուրժվաճը։ 1000 դոլար նորից։ Ոզա ծիծաղենք, բայց նաև ծիծաղենք արագ, կարճ, կեղծ հաջողություն փնտրելուց ինչերի կարանք հանդիպենք։ Բայց հաջողությունը, որ Աստված է տալիս երկնային եւ երկրային, հոգեւոր եւ նյութական ներկայիս եւ ապագայի, ինձ համար եւ իմ շրջապատի համար ինչքան չելիա՝ առատ Աստված դե ես ձերքը ստեղծող, որ իր ձեռքը ծածում եւ տալիս, կերակրում է իր բոլոր արարածներին, որ դուք ճարեք Հիսուսն ասում է ձեր ձավակներին լավ բաներ տալ գիտեք։ Ձեր եկնավոր հայրը, որ բարի անշուշտ Աստված, ինչեր կխնայի եւ չիտաձես։ Եթե ձեզանից ձեր երեխան զու ուզի օծ կտակ նրան, որ հայրը կտա։ Հաց ուզի, քար կտակ, ոչ հավաստած ինչ էր կտա Տեր ահ հավատներ ուրեմն Տերը թողներ հավատ կզորացնի այսօր եղբայրներ քույրեր եւ չասենք որ ամբողջ գիշեր աշխատեցինք եւ ոչինչ չբրնեցինք զրոյի վրա մնացինք նստած պատտվել էինք պատտվել էինք նորից եկանք նույն տեղ եկանքնեցինք բայց հիմա եթե Պետրոսիպես ասենք այս անգամ վարթապետ քո խոսքի համար պիտի փորձեմ պիտի աղոթեմ պիտի հանձնեմ քեզ քեզանով պիտի շարժվեմ իմ աղոթքներից պատասխանը պիտի առնեմ նախ հոգևորը եւ ապա նյութականը տերօրդնի ամենքիդ զորացնի եւ արաշտան իր ֆարկի համար ամենք